Խաչատուր Սուքիասյան։ Պարոն Ավետիսյան, տնտեսությունը տրամաբանություն ունի։ Հիմա, օրինակ, վերցնենք մարդը 10,000 դոլարին համարժեք դրամ, 4 միլիոն դրամանոց մեքենա է ներկրում, վճարում է 30% հարկ, չէ՞, 10% մաքսատուրք, 20% ավելացած արժեքի հարկ։ Մի ուրիշը ներկրում 100,000 դոլարին համարժեք 40 միլիոնանոց, նորից 30%-ն է։ Պատկերացնում եք, 10 անգամ ավել է վճարում։ Սա մեկ։ Երկրորդը, իհարկե շատ լավ կլինի, որ ապագայում առք ու վաճառքից էլ 1 կամ 2% գնա պետական բյուջե, բայց շատ արդար լուծում է տրված մինչև այսօր, երբ որ ասում է գոտիականացումը, որպես գոտին է հաշվի առնցվում, եւ քառակուսի մետրը, դրանով արժեք է ձևավորվում։ Իհարկե, դուք լսեցիք, որ Հայաստանի Հանրապետությունում 0.62%-ը վճարում է կեսից ավել հարկը, գույքահարկը, շատ բավականին մեծ գումար է վճարում։ Կեսից ավել որ նկատի ունեմ խոշոր տները, որոնք որ բարձր արժեք ունեն, դրանք շատ, ասեք, ես նախ հնչեցվող թիվը 0.62%-ը ասում էր 40%-ն է վճարել, կեսից ավելը չէ, բայց ինչևէ, հիմա տեսեք, այնուամենայնիվ, այո, բարձրարժեք գույք որտեղ, տեսեք, խնդիրը որտեղ է, ոչ թե մենք պետք է հատով հաշվենք գույքերը, այլ արժեքով, որտեղ գույքահարկը հատի վրա չի դրվում, դրվում է դրա արժեքի վրա, եւ ինչքան բարձր է արժեքը այդ գույքի, այնքան ուրեմն շատ, դա բնական է եւ տրամաբանական։ Ամբողջ հարցը հետեւյալն է. մեքենա են ներկրում, վճարում են եւ այդ պրոգրեսիվությունը, այո, նորմալ է դա։ Նորմալ է, աննորմալ է, երբ որ, օրինակ, բերում ես մի հարկային համակարգի փոփոխություն, այո, աղքատ երկրում, դու եւ ասում ես, որ բեռը, անկախ նրանից դա 1000 դրամ է թե 5000, սկզբունքն ենք խոսում, ասում ես բեռը ավելի շատ պատիկներով ավելացնում եմ ցածրարժեք գույքի վրա, քան գերթանկարժեք գույքի վրա։ Սա է պետք ուղղել եւ էս է սանդղակը, եթե բացեք սանդղակը, նայեք, ասենք օրինակ 10 միլիոնանոց գույք վերցրեք, 50 միլիոնանոց եւ 200 կամ 500 միլիոնանոց եւ տեսեք, թե բեռի իմաստով ինչպիսի աճ է տեղի ունեցել։ Սա նորմալ չի։ Արձագանք։ Շնորհակալություն։ Պարոն Ավետիսյան ջան, դուք պետք է մի բան, բացարձակ պետք է նայեք, թե բացարձակ ինչ գումար է վճարվել այդտեղ։ Իհարկե, գոտիականությունը նույնպես շատ կարևոր է, բայց ես կարծում եմ ապագայում լավ կլինի, մենք խնդրենք մեր ֆինանսների նախարարության ընկերներին, գործընկերներին, որ առք ու վաճառքից 1 կամ 2%, պատկերացնում եք, նորից բյուջեն ինչքան բավականին շատ գումար կա, որտեղ առք ու վաճառքի ժամանակ այդ գումարը չի էլ երևալու 1%-ը։ Եթե 100 միլիոն դրամանոց բնակարան վաճառվի, 1 միլիոնը տալու են պետությանը, ինչի չէ որ։ Ես կարծում եմ դուք արդեն երևի տեղյակ եք, ֆինանսների նախարարությունը կբերի այդ նախագիծը, հերթական անգամ, հա, հերթական անգամ, այո, հարկային բեռ կավելանա, բայց եթե նույնիսկ հերթական անգամ էլ այդ հարկային բեռը ավելանա, պարոն Սուքիասյան, կարելի է քննարկել, բայց նորից սկզբունքը չի փոխվում։ Այսինքն, սոցիալական է այն պետությունը, ի դեպ սահմանադրությունը քանի կա հələ այս մեր սահմանադրությունը, այդտեղ գրած է այդ մասին առաջի հոդվածում, որտեղ, այո, պետք է արդար բաշխվի եկամուտները, արդար բաշխվի եւ վերաբաշխվի։ Իսկ արդարության թիվ 1 սկզբունքը, այդ ես չեմ հնարել, բարեբախտաբար, շատ վաղուց կա, շատից շատ հարաբերականորեն։ Խնդիրը նորից եմ ասում, բացարձակին չի, հարաբերականորեն շատից շատ պետք է վճարի հարուստ մարդը, քիչ եկամուտ ունեցող աշխատող աղքատը, որը աշխատում է, բայց աղքատ է, որը թոշակ է ստանում, աղքատ է կամ ծայրահեղ աղքատ, ինքը պետք է, այո, քիչ ավելի մասանում անի, բայց պետք է օգտվի, այո, ճանապարհից էլ, մյուսից էլ, մյուսից էլ, որտեվ սա է սկզբունքը, սա նոր բան չի, էլի, կարծում եմ։ Սիսակ Գաբրելյան։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ պարոն Ավետիսյան նախագծի համար։ Հիմա ինչ կասեմ, խնդրում եմ, տենց զուտ դիտարկեք այն տեսանկյունից, որ քննարկում ենք առանց որևէ, այսպես ասած, կսմիթների։ Ինչքան տեղյակ եմ, մեքենա ունեք, մեքենայով գալիս եք, կարծես թե ազգային ժողով։ Խնդրեմ, ասեք, ձեր մեքենայի գույքահարկը տարեկան ինչքան է, եւ օրինակ ձեր բնակարանի գույքահարկը այս ավելացված վիճակում ինչքան է։ Օրինակ ես ստուգեցի, իմ բնակարանը անգամ այս թանկացումներից հետո տարեկան 17,098 դրամ է կազմում։ Իմ մեքենան, որ իմ բնակարանից վստահաբար մի 5 անգամ ավելի էժան է, վճարում եմ 120,000 դրամ տարեկան գույքահարկ։ Ինչի, օրինակ, 800,000 էլ մեքենա կա, օրինակ, ինչի չեք բերել այդ 800,000 մեքենաների գույքը հարկը նվազեցնեք, այլ բերում եք եւ ասում եք, որ այս 17,000 դրամը, որը իմ կարծիքով էլի շատ քիչ է, իմ նորակառույց բնակարանի համար, ուզում եք դա էլ նվազեցնեք։ Շնորհակալ։ Լավ հարց եք տալիս, ուրեմն ասեմ ձեզ, որովհետև դրանք տարբեր բաներ են մի փոքր, էլի, շարժական գույքը անշարժ գույքից, ես ուղղակի այդ համեմատությունը վստահ եմ դուք էլ գիտեք, ես մեքենա ունեմ, բայց շաբաթվա մեջ, ամսվա մեջ այդ մեքենան օրինակ շահագործում եմ երկու անգամ, մնացածը տրանսպորտով եմ գալիս, ի տարբերություն ձեզ, պարոն Սիսակյան, եւ ինձ այդպես լավ եմ զգում, հա, պարոն Գաբրելյան, ներողություն, տենում եք, Տեսնում եք։ Պատահում է։ Հա, ներողություն, հա։ Ուրեմն տեսեք, այո, 5 անգամ ավել է մեքենայիս գույքահարկը, քան տան գույք, բայց առանց մեքենայի այն տատիկն ու պապիկը կարում են յոլա գնան, յոլա էլ գնում են իրանց թոշակով վատ լավ, կիսաաղքատ։ Բայց երբ որ գույքահարկը տան ավելացնում ես, առանց մեքենայի կարան, առանց տան չեն կարա։ Այդ տատիկն ու պապիկը բա որտեղ գիշերեն։ Հիմա առանց կարան 150 դրամով տրանսպորտ նստեն, կարող է, կարանան։ Բայց գույքահարկը, ասենք, եւ մեքենայի հարկը, շքեղության հարկը, Պարոն Ավետիսյան, ակցիզային ավարտեք։ հարկը, դրանք բոլորովին տարբեր նպատակներ ու պատճառահետևանքային կապեր ունեն աղքատության հետ։